Կոնսենսուսի սկզբում դեռ ոչ մի երկիր այսպես չէր վարկաբեկել։ ԵԱՀԿ-ում արտառոց իրավիճակ է, տեխնիկական խնդիրն այդպես էլ չհաջողվեց լուծել։ Երևանյան գրասենյակը կփակվի։ Բաքվում ԵԱՀԿ գրասենյակի փակումից հետո, որ տեղի ունեցել Ադրբեջանի նախաձեռնությամբ, սա փաստորեն նշանակում է, որ այլևս Հարավային Կովկասում ԵԱՀԿ-ն չի ունենում լիարժեք ներկայացվածություն։ ԵԱՀԿ-ում գործում է որոշումները միաձայն կայացնելու սկզբունքը, օգտվելով սրանից Ադրբեջանը խաթարեց կառույցի աշխատանքը, իսկ սա կազմակերպություն է, որի շրջանակում գործում է Մինսկի խումբը, Բաքվի համառությունը դժգոհության ուղերձ է։ Հասկանալի է, որ որոշ չափով, նույնիսկ սիմվոլիկ ձևով Ադրբեջանը դրանով փորձում է, ասենք, խփի նաև Մինսկի խմբի աշխատանքը։ Ինչպես արտաքին, այնպես էլ ներքին քաղաքականության մեջ Բաքուն ամենօրյա ռեժիմով ոտնահարում է ԵԱՀԿ բոլոր արժեքները, սկզբունքները և հանձնառությունները։ Սահանգեցրեց Բաքվի բացարձակ մեկուսացմանը, Ադրբեջանը ներքին խնդիրները լուծում է արտաքին միջավայրի հաշվին, իսկ սրա հետևանքներն անխուսափելի են։ Այդ կառույցի շրջանակներում լիովին իզոլյացիայի մեջ է հայտնվել, բայց մյուս կողմից ինքը դա ներկայացնելու է սեփական հասարակությանը, որ մենք Հայաստանին ստիպել ենք ինչ-որ մի բան անել։ Քաղաքակիրթ աշխարհի պատասխանը չուշացավ, կոշտ հայտարարություն տարածեց ԵԱՀԿ-ում ամերիկյան առաքելությունը։ Ցավում ենք, որ Ադրբեջանը հրաժարվեց համաձայնել Երևանյան գրասենյակի մանդատի երկարաձգմանը։ Միացյալ Նահանգները ԵԱՀԿ-ին կոչ է անում շարունակել գործակցությունը Հայաստանի կառավարության և քաղաքացիական հասարակության հետ։ Դիմում ենք ԵԱՀԿ նախագահության ու գլխավոր քարտուղարին, կոչ անելով նոր տարբերակներ գտնել Հայաստանում և Հարավային Կովկասում ԵԱՀԿ ներկայությունն ապահովելու համար։ ԵԱՀԿ-ն սեփական երկրից վռնդելուց հետո Ադրբեջանը փաստացի փորձում է արտահանել իր ընկալումները։ Միացյալ Նահանգների հայտարարությունն էլ ցույց է տալիս, որ Բաքվին դա անել թույլ չեն տա, ու Հայաստանի հետ կշարունակեն գործակցել այլ ձևաչափերով։ ԵԱՀԿ ծրագրերը կիրագործվեն առանց ԵԱՀԿ-ի, բայց ավելի մեծ ծավալներով ու ավելի մեծ թափով։ Դավիթ Սարգսյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։